Մովսես Հակոբյանը խաբելով մեր գյուղը հանձնել է Թուրքին։ Պատրաստ եմ ԱԱԾ-ին ներկայացնել փաստերը, բացառիկ մանրամասներ։ Շաբաթներ առաջ Ավետարանոց գյուղի բնակիչ ինքնապաշտպանական մարտերը համակարգող պատերազմի ընթացքում սղնաղում վիրավորում ստացած Կամո Մնացականյանը իրավունքին բացառիկ տեղեկություններ տրամադրել, մասնավորապես մատնացույց անելով, թե ինչպես է կոնկրետ Ավետարանոց համայնքում Մովսես Հակոբյանը գյուղի կամավորներին նահանջի հրաման տվել, այդ կերպ թույլ տալով թշնամու առաջխաղացումը։ Մեր զրուցակիցը մասնավորապես ասել էր. «Սաղ Մովսես Հակոբյանն էր կամավորների սասում ինչ անենք, որպես բանակի ներկայացուցիչ. Ամեն անգամ խափում էր, թե հետ եկեք, որ բանակը աշխատի, բայց ամեն անգամ մեր հետ գալուց թուրքերն առաջանում էին. Ես սաղ նկարահանումները ունեմ, թե ոնց են թուրքերը կուտակվում, իսկ Մոսին նայում. Մեզ խափելով սաղ հողերը տվեց»։ Արձագանքելով մեր հրապարակմանը, Մովսես Հակոբյանը փոխանակ կոնկրետ հակափաստարկներ ներկայացներ, եթե դրանք իհարկե կան, բավարարվեց հետևյալ պատասխանով. «Հիվանդ մարդ է, չեմ ճանաչում»։ Հետամուտ լինելով մեր հրապարակումներին, այսօր Իրավունք TV-ի տաղավարում փորձել ենք Կամո Մնացականյանի հետ մեկ անգամ ևս անդրադառնալ պատերազմի դաշտում առկա անկազմակերպ վիճակին և Մովսես Հակոբյանի «Սուխոյի» ատկազին։ Եվ ահա մեր զրուցակիցը պատասխանելով Մովսես Հակոբյանին մեկ անգամ ևս փաստում է. «Մովսես Հակոբյանը, եթե ինձ հիվանդ է ասում, ուրեմն առաջին հիվանդը ինքն է. Մովսես Հակոբյանին ես ճանաչում եմ 1987 թվականից, երբ վերջինս ընդամենը ավակ լեյտենանտ էր. 1992 թվականին Ավետարանոց գյուղում, երբ բոլոր բեմպեները վերցրել էինք, իսկ ռուսական զորքը թողել գնացել էր, նույն Մովսես Հակոբյանը անձամբ Մոնթեի հետ միասին ներկայացել է Ավետարանոց գյուղ, մատը դրել Կամանձիրսկի բեմպեի վրա, որ այդ մեքենան իրենը պետք է լինի. Բայց մենք դա թույլ չտվեցինք, մեկ ուրիշ բեմպեով գնաց. Գյուղից դուրս գալուց էլ դպրոցի դարպասները ջարդելով հեռացավ. Կամ սրանից մի քանի տարի առաջ Արցախում քրեական գործ կար, քանի 100 տոննա սալյարկի գործով, էդ էլ փակվեց. Մովսես Հակոբյանը պետք է պատասխան տա այս 5000 զոհերի համար, որովհետև ինքն է խաբել, ինքն է հանձնել կոնկրետ մեր գյուղը. Ավելին ասեմ, ես ոչ միայն Մովսեսին եմ ճանաչում, այլ նաև նրա եղբորն եմ ճանաչում, ճարտար գյուղից են. Ես գիտեմ, թե ինչպիսի թալանչի մարդ է Մովսես Հակոբյանը։ Եթե ես հիվանդ լինեի, ես բանակը կթալանեի։ Ժողովուրդը չի մոռացել, թե ոնց է Մովսես Հակոբյանը իր տունը մի 3 անգամ բանակի վրա վաճառել, նորից առել։ Ես պատրաստվում եմ այս մասին ԱԱԾ-ում էլ բացատրություն տալ, ասել, թե ինչպես է Մովսես Հակոբյանը խաբելով կոնկրետ ավետարանոցը հանձնել Թուրքին։ Պատրաստ եմ ԱԱԾ-ին ներկայացնել փաստերը։ Դուք ունեք փաստեր։ Այո, ինքը ամեն օր դրոններով նայում էր, թե ինչքան թուրք է մեր գյուղին մոտենում։ 60 հոգուց թողեց դառնան 700, հետո էլ թողեց եկավ Հայաստան։ Հետո տեսնում եմ հեռուստացույցով, որ ասում են Նիկոլը չթողեց ես հետ դառնամ։ Հետ դառնաս ի՞նչ անես, այ Մովսես, 700-ը սարքես 7000, 60-ի դեմն առնեիր։ Մենք սաղ փաստերով ունենք, հեսա որ ԱԱԾ-ը գնանք, սաղ փաստերով ներկայացնելու ենք։ Ըստիս Մովսես Հակոբյանը եկել էր հողերը հետ հանձնել, հետ դառնալ։ Այսինքն մեկ անգամ ևս փաստում եք, որ ոչ միայն ճանաչում եք, այլ կոնկրետ նահանջի հրամանը ձեզ տվել է հենց Հակոբյանը։ Այո, անձամբ ինքն է ինձ հրաման տվել, անձամբ Մովսեսը։ Անգամ քարտեզի վրա եմ նշումներ արել ու իրեն ցույց տվել, թե որ հատվածով են թուրքերը մտնում։ Ասում էի, վատագույն դեպքում պետք է գոնե դեպի սարերը բարձրանանք։ Այդ նույն Մովսեսը Արցախի բարբարով ասեց. «Գլխատ մեծ-մեծ պեներ միասի», ու անձամբ ինքը չթողեց, լավ տեսնելով, որ թշնամին 60 հոգուց դառնում էր 200, 200-ը 700։ Հետո փախավ Երևան ու էլ չեկավ պատճառաբանելով, թե Նիկոլը չթողեց։ Բայց սուտ է խոսում, ես իմ կարծիքիս եմ ասում, Մովսես Հակոբյանը եկել էր հողերը հանձնել և հետ դառնալ։ «Ոչ միայն Շուշին կկարողանայինք փրկել, այլ 500 գերի էլ կկարողանայինք վերցնել»։ Պարոն Մնացականյան, կուզեի նաև անդրադառնայիք Արցախի պաշտպանության բանակին նախկին հրամանատար Սամվել Բաբայանի կողմից մշակված, սակայն կոնկրետ անձանց միջնորդությամբ իրականություն չդարձած օպերացիային, որպես արցախցի, ըստ ձեզ հնարավոր էր այդ օպերացիայով կանխել թշնամու առաջխաղացումը դեպի Բերդաքաղաք Շուշի։ «Ոչ միայն կկարողանայինք փրկել Շուշին,
այլ նաև այդ ժամանակահատվածում կարող էինք մի 500 գերի էլ վերցնեինք։ Ես այդքանը կարող եմ ասել վստահ, մանրամասներին տեղյակ չեմ, որովհետև այդ ժամանակահատվածում ես Մուրացանի հոսպիտալում էի վիրավոր պառկած։ Դրոնը պալանով էին բարձրացնում։ Պարոն Մնացականյան, շնորհակալ եմ անկեղծելիության համար։ Հույս ունեմ, որ մեր հաղորդման մեջ հնչեցրած հայտարարությունները ևս կդիտվեն իրավապահ մարմինների կողմից որպես հանցագործության մասին հաղորդում, և գուցե սրանով սկիզբ դրվի պատերազմի նման արդյունքների բացահայտման պատճառներին։ Այո, մենք այլևս կորցնելու ոչ մի բան չունենք, պիտի սաղ դավաճանները դատվեն, պիտի իրենք մեզնից ավելի վատ վիճակում հայտնվեն, այսօրվա դրությամբ ոչ տուն ունենք, ոչ տեղ, ես չեմ կանգնելու դավաճանների կողքը, չէ, իրենք դավաճաններ են։ Անձամբ Մովսես Հակոբյանը դավաճան է։ Հրամանատարը բունկերում չի լինում, հրամանատարը լինում է դաշտում։ Կամ առհասարակ, եթե բանակ ունեինք, դե թող մի հատ նորմալ ռացիա լիներ, բերել են մեզ տաքսիստների համար նախատեսված ռացիաներ բաժանել, դրոնը պալանով էինք բարձրացնում։ Ես չգիտեմ մեր բանակը ոնց էին կերել, որ ինչ ուզում էինք չկար։ Բանակից մենք ոչինչ չենք տեսել, ես կոնկրետ մեր ուղղությամբ եմ ասում, ուրիշ տեղերը չգիտեմ, բայց ավետարանոցից մինչև Թաղլար գյուղ ոչ մի կանոնավոր բանակ չեմ տեսել։ Ես ուզում եմ հարցս հետևյալ կերպ ձևակերպեմ, կխնդրեմ հարցիցս որևէ այսպես ենթադրություններ չանել, բայց կուզեմ հստակ իմանալ պատասխանը։ Խորհրդարանական ընդդիմությունը այ վաղը ամսի 26-ին պետք է վարչապետը գնա հանդիպման, որը բավականին լուրջ հանդիպում է և ճակատագրական։ Բացի այս լսումներից ինչ քայլեր եք պատրաստանել, որովհետև սա կարող է արդեն այսպես ելակետային դեր ունենա վաղվա հանդիպումը երկրի համար, և ինչ պլաններ ունեք և ինչ քայլեր ունեք, բացի այս լսումներից և իր ազեկումից մարդկանց, թե ինչ վտանգներ կարող են լինել իր հանդիպումը մեր երկրի ճակատագրի համար։ Շնորհակալություն։ Մեր կողմից Դաշինքի և Հայաստան խմբակցության անմիջական մասնակցությամբ հայտարարված դիմադրության շարժման ձևավորումը ուղղված է կանխարգելելու այդպիսի հենց գործընթացներին, և այդ շրջանակներում, բացի ազգային ժողովում խմբակցության աշխատանքից, մենք օգտագործելու ենք ամբողջ գործիքակազմը ընդդիմադիր շարժման մեր կառուցվածքային ստորաբաժանումների, Դաշինքի քաղաքական ամբողջ թիմի, քաղաքական կուսակցությունների, անհատների հետ միասին, այդ ուրեմն դիմադրությունը այնպիսի աստիճանին հասցնելու, որպեսզի մենք նաև մեր ժողովրդի մեջ կարողանանք բարձրացնել, արթնացնել այն իրողությունը, որ ժողովրդի մի մասը միգուցե մոլորեցված, միգուցե անձնական, միգուցե նաև նյութապաշտական, մորթապաշտական